Լիսոփայությունը մարդու կողմից ստեղծված գիտելիքների համակարգում ամենահետաքրքիր, ամենագայթակղիչ եւ ամենաարժեքավոր ոլորտներից մեկն է։ Եթե չասենք ամենաարժեքավոր ոլորտը։ Մինչև դասացուցակում փիլիսոփայություն վերտարությանը հանդիպելը մեր ունկնդիրներից շատերն են առնչվել տերմինի հետ։ Տարբեր իրավիճակներում եւ տարբեր իմաստներով կիրառել փիլիսոփայություն տերմինը։ Կարելի առանձնացնել փիլիսոփայություն տերմինի կիրառման մի քանի մի շարք մակարդակներ եւ ոլորտներ։ Առօրյա կենցաղային մակարդակ, գեղարվեստական ընկալումների դաշտ եւ վերջապես մասնագիտական կատեգորիալ մեկնաբանությունների տիրույթ։ Առօրյա ընկալումներում փիլիսոփայությունը երբեմն դրամագծորեն տարբեր մեկնաբանությունների արժանանում։ Մի կողմից բացասական, իբրև մանվածապատ, կյանքից կտրված, անհասկանալի դատողությունների շարք։ Երբեմն էլ փիլիսոփայությունը օգտագործում է խիստ դրական իմաստով։ Այսինքն, այսինչի դատողություններն ունեն փիլիսոփայական ընդգրկում։ Նրա կշռադատություններն ունեն փիլիսոփայական խորություն, նկատի ունենալով մտքի ու դատողությունների արժեքավոր կարևոր լինելու հանգամանք։ Սրանք առօրյա անկալումներն են։ Իհարկե կան նաև գեղարվեստական, պատկերավոր մեկնաբանություններ, անգամ փիլիսոփաների մոտ։ Արիստոտելը, ով առաջիններից մեկը տվեց գիտությունների դասակարգման դասական օրինակ, փիլիսոփայությունը դիտում էր իբրև գիտությունների գիտություն կամ գիտությունների տիրակալ։ Նմանատիպ բանաձևում կա նաև 5-6-րդ դարերի հայ նշանավոր փիլիսոփա Դավիթ Անհախտի սահմանք իմաստասիրության աշխատության մեջ։ 6 սահմանումներից մեկը Դավիթ Անհախտի ինչում է այսպես. «Փիլիսոփայությունը արվեստների արվեստն է և գիտությունների գիտությունը»։ Այս լեյտմոտիվը շարունակում է նաև 10-19-րդ դարի գերմանացի փիլիսոփա, դասական գերմանական դասական փիլիսոփայության շարավոր դեմքերից մեկը Գեորգ Հեգելը, ով փիլիսոփայությունը սահմանում է որպես գիտությունների թագուհի, գիտությունների տիրուհի եւ գիտությունների գիտություն։ Նմանատիպ մեկնաբանություններ կարող ենք գտնել նաեւ մեկ ուրիշ գերմանացի նշանավոր մտածողի Իմանուել Կանտի մոտ, ում համար փիլիսոփայությունը ուսմունք է ճշմարտության, բարու եւ գեղեցիկի մասին։ Կան նաև մտահոգիչ մեկնաբանություններ, ինչպես մեկ այլ գերմանացի մտածող Վիլհելմ Վինդելմանդի մեկնաբանություններում է հանդիպում։ Նա նկատի ունենալով մասնավոր գիտությունների բուրըն զարգացումը եւ փիլիսոփայության հետազոտությունների տիրույթի գրավելու գործընթացը մասնավոր գիտությունների կողմից, փիլիսոփայությունը նմանեցնում է Շեքսպիրի հայտնի ստեղծագործության գլխավոր հերոսին Լիր արքային։ Եվ ասում են, ինչպես Լիր արքան ծնեց, կյանքի ուղեգիր տվեց իր զավակներին, նրանց բաշխելով իր ժառանգությունը, այդպես էլ փիլիսոփայությունը ձևավորելով մասնավոր գիտություններ, ծնունդ տալով նրանց եւ կյանքի ուղեգիր տալով նրանց, ի վերջո մնացել է արդեն զարգացած մասնավոր գիտությունների կողմից օտարված եւ ծերություն է ապրում։ Իհարկե Վինդելմանդի այս մեկնաբանությունը ոչ այնքան իրողության արձանագրում էր, որքան ինտրիգա, նոր որոնումների եւ փիլիսոփայության դերի նորովի իմաստավորման։ Այդուհանդերձ որոշ հետաքրքիր մեկնաբանություններ էլ Ռենե Դեկարտը, ֆրանսիական նշանավոր ֆրանսիացի այս նշանավոր մտածողը, փիլիսոփա, մաթեմատիկոս, ֆիզիկոս, նկատում է, թե յուրաքանչյուր ժողովուրդ քաղաքակրթված է այնքանով, որքանով լավ է փիլիսոփայում։ Ուստի պետության համար չկա ավելի մեծ բարիք, քան ճշմարիտ փիլիսոփաներ ունենալը։ Կարծես Ռենե Դեկարտի այս մեկնաբանություններին հավելելու է գալիս Դավիթ Հյումի, այս անգամ նշանավոր անգլիացի մտածողի մեկնաբանությունը, թե փիլիսոփայական գիտելիքի նկատմամբ վերաբերմունքով կարելի է որոշել տվյալ ազգի եւ հանրության զարգացածության մակարդակը։ Նրանք, ովքեր տրամաբանություն են անցել մինչեւ փիլիսոփայության պարապմունքներին մասնակցելը, վստահ եմ նախընտրելու են տրամաբանական սահմանումների գործիքակազմը։ Սահմանումը տրամաբանական գործողություն է, որը թույլ է տալիս բացահայտել հասկացության բովանդակությունը, մեկնաբանել բարի կամ արտահայտության նշանակությունը եւ կամ մատնացույց անել հասկացության արտացոլված առարկան։ Հենց այս սահմանման համաձայն էլ կարելի է դասակարգել սահմանման տեսակները։ Իհարկե դրանց տեսակները բավականին շատ են, բայց տվյալ պարապմունքի շրջանակներում առանձնացնենք 3։ Երբ սահմանումը թույլ է տալիս բացահայտել հասկացության բովանդակությունը, այդպիսի սահմանումները կոչվում են ռեալ, կատեգորիալ կամ հասկացութային։
Երբ սահմանում ենք բարի կամ արտահայտության նշանակությունը, ցույց տալիս նրա էտիմոլոգիան, ծագումնաբանությունը, այդպիսի սահմանումները կոչվում են նոմինալ, անվանական կամ բառային։ Եվ երբ մատնացույց անելու միջոցով ենք բացատրում հասկացության բառի նշանակությունը, այդ դեպքում գործ ունենք օստենսիվ կամ առարկայական սահմանումների հետ։ Նույն ձևով կարելի է վարվել նաև փիլիսոփայությունը եւ նրա առարկայական տիրույթը ներկայացնելիս։ Թերևս առաջին ծանոթության համար առավել մատչելի ու հետաքրքիր կլինի սկսել բառի բացատրությունից։ Փիլիսոփայություն տերմինը հունական ծագում ունի, բաղկացած է երկու բառերից. Ֆիլեո, որ սիրել է նշանակում, եւ սոֆիա, որ իմաստություն է նշանակում։ Մինչև հիմա էլ շատերը հանդիպել են ֆիլեո տերմինին, օրինակ ֆիլանթրոպիա կամ ֆիլարմոնիա, որ մարդասիրություն կամ սեր հարմոնիայի նկատմամբ է նշանակում։ Սոֆիա նշանակում է իմաստություն։ Այստեղից էլ Կոստանդնապոլսի Այա Սոֆիայի տաճարի անվան բացատրությունը։ Բանն այն է, որ կրոնափիլիսոփայական մեկնաբանություններում Աստված ներկայացվում է նաև որպես համաշխարհային ոգի կամ համաշխարհային իմաստություն։ Հետևաբար Սուրբ իմաստության տաճար ասելով նկատի ունեն Աստծոտուն երկրի վրա։ Ինչևէ, վերադառնանք փիլիսոփայություն տերմինին։ Ֆիլեո սիրել եւ Սոֆիա իմաստություն է նշանակում, բառացի թարգմանաբար հայերենում կլինի իմաստասիրություն, իմաստասիրություն։ Կարող է հարց առաջանալ, իսկ ինչու ոչ իմաստություն։ Չէ՞ որ իմաստությունը ավելի հարուստ բեռնվածք ունեցող տերմին է։ Բառերն էլ ունեն իրենց հետաքրքիր պատմությունն ու մեկնաբանությունները։ Փիլիսոփայություն տերմինը, ըստ մեզ հասած տեղեկությունների, առաջին անգամ գործածել է մեծ ֆարկցիոնից առաջ 6-5-րդ դարի մտածող Պյութագորասը։ Բայց տերմինը քաղաքացիություն է ստացել եւ շրջանառության մեջ է մտել Սոկրատեսի մեկնաբանությամբ եւ նրա նշանավոր աշակերտ Պլատոնի աշխատությունների շնորհիվ։ Սոկրատեսը հետեւյալ կերպ է մեկնաբանում իմաստասիրություն եւ ոչ թե իմաստություն տերմինների երկընտրանքը։ Նրա փիլիսոփայության հայտնի բանաձևումներից մեկը հետեւյալն էր. Ամենախելացին լինելով աթենացիների մեջ, Սոկրատը չէր վախենում հայտարարել, թե վստահաբար մի բան գիտեմ, որ ոչինչ չգիտեմ։ Շատերն էին զարմանում, անգամ զայրանում էին, նկատելով, որ իրենք ավելի քիչ բան գիտեն, քան Սոկրատեսը։ Բայց եթե Սոկրատն ավելի շատ բան իմանալով ասում է, թե ոչինչ չգիտեմ, այդ դեպքում ինչ էր մնում նրա զրուցակիցներին հպարտանալու համար։ Սոկրատը գործի էր դնում իր հայտնի իրոնիան եւ ասում, որ զրուցակիցները դա էլ չեն հասկանում, որ դեռ ոչինչ չգիտեն։ Եվ ավանդությունը այսպես է բացատրում այդ դրույթի մեկնաբանությունը։ Պատկերացնենք երկու շրջան՝ մեծ եւ փոքր։ Մեծ շրջանը բնութագրում է ավելի խելացի, տվյալ դեպքում Սոկրատեսի, ավելի խելացի մարդու, տվյալ դեպքում Սոկրատեսի գիտելիքները։ Փոքր շրջանը արտացոլում է ավելի քիչ գիտելիքներ ունեցող մարդու իմացությունը։ Իսկ դրանից դուրս գտնվում է չգիտելիքի անսահման տիրույթը։ Ակնհայտ է, որ ավելի մեծ գիտելիքների պաշար ունեցող մարդու պարագայում նա ավելի մեծ շփման եզրեր ունի չգիտելիքի ոլորտի հետ, ու ավելի լավ է պատկերացնում, թե դեռ ինչքան բան կա իմանալու, որ դեռ չգիտի։ Միջդեռ ներխ կաղապարված գիտելիքների շրջանակ ունեցող սուբյեկտի պարագայում չիմացության մասին պատկերացումներն էլ շատ ավելի նեղ են, եւ նա կարծում է, թե մի երկու բան կա իմանալու։ Դա էլ, որ իմացավ, կարող է հպարտանալ, թե աշխարհում ամեն բան գիտեն։ Հետևաբար Սոկրատը, ավելի խելացին լինելով աթենացիների մեջ, նախընտրում էր ավելի համեստ լինել եւ իրեն ոչ թե իմաստուն, ինչպես ժամանակի սոփեստներն էին իրենց անվանում, այլ իմաստասեր անվանել, որ ֆիլոսոֆ էր նշանակում։ Ինչու հունարենում ձևավորված ֆիլոսոֆիա տերմինը հայերենում օգտագործում ենք փիլիսոփայություն վերտարությամբ։ Կարծում եմ, ոմանք կռահում են։ Քանզի Սուրբ Մեսրոպ Մաշտոցը կլոր օ եւ մեզ այսօր հայտնի ֆ տառերը այբուբենում չէր ստեղծել։ Եվ դրանք ավելացվեցին ավելի ուշ եւ շահկապով կծվելով 36 Մաշտոցի կողմից ստեղծված 36 տառերին։ Եվ բնական էր, որ միջնադարյան շրջանում օտար բառերից փոխարությունները, որոնք ֆ տառը պարունակում էին, ֆ հնչյունն էին պարունակում, տարադարձում էին կամ թ-ի կամ փ-ի։ Այդ երևույթը այսօր կարող ենք նկատել նաև Սյունիքի, Ղարաբաղի մեր ավակ սերնդակիցների բառոբանում։ Բարբարային ձևերում ֆուտբոլը հնչում է իբրև ֆուտբոլ, կոնֆետը իբրև կոնֆետ,
ֆայետոնը իբրև փայետոն եւ այլն։ Հետեւաբար ֆիլոսոֆիան հայերենում էլ միջնադարում արդեն շրջանառության մեջ մտել եւ ամրապնդվել է իբրև փիլիսոփայություն, միջդեռ հայերեն տարբերակը, ինչպես արձանագրեցինք, սեր իմաստության նկատմամբ, իմաստասիրություն։ Իսկ ինչպիսի սահմանումներ կարելի առաջարկել փիլիսոփայության առարկայական տիրույթի կապակցությամբ, արձանագրելով կամ բացահայտելով հասկացության բովանդակությունը։ Մինչև այդ սահմանումներին անցնելը կուզենայի ներկայացնել փիլիսոփայական գիտելիքին բնորոշ որոշ առանձնահատկություններ, որոնք սկսած սահմանումից դրսևորվում են փիլիսոփայության շրջանակներում։ Փիլիսոփայական գիտելիքին բնորոշ է ունիվերսալությունը։ Եթե մասնավոր գիտություններից յուրաքանչյուրն ուսումնասիրում է իրականության այս կամ այն հատվածը, բնության, հասարակական հարաբերությունների ու գործընթացների որոշակի հստակ տիրույթ, ապա փիլիսոփայական գիտելիքին բնորոշ է ունիվերսալությունը։ Նրա համար բնագիտական, հումանիտար, հասարակական գիտելիքի սահմանները որոշակիորեն թափանցիկ են, և փիլիսոփայության բանաձևումները հավասարապես վերաբերում են ինչպես բնագիտական, այնպես էլ հասարակագիտական և հումանիտար գիտելիքի ոլորտներին։ Փիլիսոփայական գիտելիքին բնորոշ է նաև պլուրալիզմը։ Նրանք, ովքեր սիրում են միագից մտածողություն, սա կարող է վախեցնել, բայց նրանք, ովքեր սիրում են մտածողության այլ ընտրանք, փիլիսոփայությունը նրանց համար ինտելեկտուալ մի խրախճանք կարող է լինել։ Այդ երևույթը մեկնաբանելու համար մեկ օրինակ թերևս։ Հաճախ ենք խոսում ազատության մասին։ Իրավաբանները պոզիտիվ իրավունքի նորմերով սահմանում են ազատության տարբեր դրսևորումները. խոսքի ազատություն, դավանանքի ազատություն, քաղաքական ազատություններ, նկատի ունենք քաղաքական գործունեությամբ զբաղվելու հնարավորությունը մարդու կուսակցություններ ստեղծելու, անդամակցելու, անդամագրվելու, ընտրելու, ընտրվելու, պաշտոններ զբաղեցնելու եւ այլն իմաստով։ Բայց ինչ բան է ազատությունը։ Այս տերմինի սահմանումը իրավական փաստաթղթերում բնականաբար չեն գտնի, անգամ ռազմավարական փաստաթղթերում չեն գտնի։ Ինչու, քանզի ազատության հասկացությունը, գաղափարը ոչ միայն իրավագիտական, ոչ միայն քաղաքագիտական, այլև աշխարհայացքային, գաղափարական, փիլիսոփայական կատեգորիա է։ Իսկ ինչ առաջարկում փիլիսոփայությունը ազատության մեկնաբանությունների կապակցությամբ։ Առաջին մոտեցմամբ, հատկապես երիտասարդ մարդկանց պարագայում կարող է կարելի հանգել մի եզրահանգման, թե ազատությունը սեփական կամքի իրագործման ճանապարհին արգելքների բացակայությունն է։ Այդպիսի մի բանաձևում կա ֆրանսիացի մտածող Ֆրանսուա Վոլտերի մոտ, որն ասում է՝ ազատ է այն մարդը, ով կարող է անել այն եւ այնտեղ, ինչ եւ որտեղ ինքը ցանկանում է։ Առաջին հայացքից խիստ գրավիչ, բայց նաեւ ոչ այնքան իրատեսական մեկնաբանություն է ազատության, քանզի եթե մարդը առաջնորդվեց ազատության բացարձակ ըմբռնումով եւ արեց այն եւ այնտեղ, ինչ եւ որտեղ ցանկանում է, կարող է ոտնարել ուրիշների իրավունքները, ինչի արդյունքում կսահմանափակի իր կարողությունները, կարող է բանտում, ճաղերի ետևում հայտնվել։ Իսկ ինչ է, չկան ազատության այլ մեկնաբանություններ։ Անշուշտ կան։ Օրինակ, գերմանացիներից Հեգելը նկատում է, որ ազատությունը նախ եւ առաջ ինտելեկտի, մտքի որակ է։ Ազատ է այն մարդը, ում մտքի թռիչքը սահմաններ չի ճանաչում։ Եթե անգամ բանտում է նստած, բայց մտքի թռիչքը սահմաններ չի ճանաչում, այդ դեպքում սուբյեկտը ավելի ազատ է նրանից, ով ազատ տեղաշարժվելու հնարավորություն ունի, բայց ունի կաղապարված մտածողություն։ Հետաքրքիր է այս ըմբռնումը, եւս շատերին գայթակղիչ կարող է թվալ, բայց ակամա հիշեցի մի հետաքրքիր բանավեճ երկու քաղաքական մեկնաբանների, որ տարիներ առաջ մամուլի ասուլիսի ձևաչափով ներկայացվում էր հեռուստատեսությամբ։ Նրանցից մեկն ասում էր, որ հայերը, Հայաստանը չի կարող զարգանալ, քանզի կենսատարածքները աշխարհագրական իմաստով այսօր շատ նեղ են մեր խառնվածքի ու բնավորության համար։ Այո, եթե մենք ունենայինք մեծ տարածքներ ծովից ծով Հայաստան, այդ դեպքում աշխարհակալ ազգ դառնալու, աշխարհակալ պետություն դառնալու հնարավորությունները կրեալիզացվեին կարճ ժամանակահատվածում։ Բայց մյուս հետաքրքիր հանդիմանություն արեց, ասելով՝ «Եղբայր, այդքան մի ասեք ծովից ծով Հայաստան. Նախ եկեք ծովից ծով խելք ունենանք այս փոքրիկ երկիրը չկորցնելու համար, որից հետո ծովից ծով Հայաստանի մասին մտորումներ անենք»։ Կարծում եմ դիտարկումը դիպուկ էր, տեղին էր, նախ մտքի ազատություն, հետո նոր փորձենք դա նաև առարկայացնել։ Բայց միևնույն է, ինչքան էլ գրավիչ թված Հեգելի մեկնաբանությունը, այդուհանդերձ ոմանք կնկատեն, որ ֆիզիկական ըմբռնումը ազատության այս պարագայում մնաց ծվերում։ Լավ կլիներ, որ բանտում նստած եւ մտքի թռիչքի սահմաններ չճանաչող անհատը ունենար նաև տեղաշարժվելու
հնարավորություն։ Էքզիստենցիալիստական կոչվող փիլիսոփայության շրջանակներում մի մեկնաբանություն էլ է հանդիպում։ Ասում են, ազատ է այն մարդը, ով ունի ընտրություն կատարելու հնարավորություն։ Իրոք, այդպես է։ Քաղաքական կոնտեքստում դիտարկենք։ Եթե միակուսակցական համակարգ է երկրում, և ինչպես նախկին խորհրդային միությունում սահմանադրությամբ արգելված են մեկից բացի մյուս կուսակցությունների գործունեությունը, ապա այս դեպքում քաղաքական ազատություններով հպարտանալ չենք կարող։ Բայց եթե 6-7 կուսակցություն են մրցակցում քաղաքական պորտֆելների համար, իհարկե ընտրության հնարավորություն ունենք և կարելի է խոսել քաղաքական ազատություններից։ Սակայն մի պահ չափազանցենք այդ թիվը։ Ունենք ոչ թե 7, այլ 7000 կուսակցություն, որոնք մրցակցում են քաղաքական պորտֆելների համար։ Այս դեպքում իհարկե որևէ քաղաքացի 6000 կուսակցության անունը չի կարող մտաբերել, այլ չեմ ասում ծանոթ լինել նրանց ծրագրերին, որպեսզի կարողանա ընտրություն կատարել։ Հետևաբար ընտրության հնարավորության ձևակերպումը հետաքրքիր էր, բայց երբ չափն անցնում ենք, դառնում է псևդո ազատություն, թվացial ազատություն։ Նույն էքզիստենցիալիստական փիլիսոփայության մեջ մի հետաքրքիր բանաձևում էլ կա։ Ասում են, թե ազատ է այն մարդը, ով կարող է չապրել, չգործել, չմտածել այնպես, ինչպես մտածում, գործում և վարվում են բոլորը։ Այլ կերպ ասած, կարող է լինել ինքնատիպ։ Նման մտածելակերպի գերակայություն կարելի է տեսնել ինչպես երիտասարդ մարդկանց, այնպես էլ արվեստագետի խառնվածք ունեցող մեր հայրենակիցների շրջանում։ Բայց եթե ինքնատիպ լինել է, սուբյեկտին թույլ չի տալիս լուծել իր առջև դրված խնդիրները, ապա այս դեպքում ազատությունը նույնպես որոշ իմաստով կամ ինքնատիպ լինելու այդ արժեհամակարգը ինչ որ իմաստով խամրում է, գունաթափվում է։ Ինչ է փիլիսոփայությունը այլ մեկնաբանություն չունի արդյոք ազատության գաղափարի մեկնաբանության առումով։ Պարզում է ունի, պարզում է ունի։ Հին Չինաստանի նշանավոր փիլիսոփաներից մեկն ասում էր. Երբ փչում եք համին և ոչինչ անել չեք կարող, վրանների փոխարեն հողմաղասներ կառուցեք։ Վրանների պարագայում քամին շատ արագ կկշի վրանները, և քամուց էլ պատսպարվել չենք կարող։ Հողմաղացի դեպքում ոչ միայն քամուց կարող ենք պատսպարվել, այլ նաև քամու էներգիան կարող ենք օգտագործել խնդիրներ լուծելու համար։ Ավելի ուշ, մոտ 2500 տարի հետո, գերմանացի մտածող Ֆրիդրիխ Նիցշեն այսպես է բանաձևում, ասում է, երբ փչում է քամին և ոչինչ անել չես կարող, գոնե մի թքիր քամուն ընդառաջ։ Թվում է, թե մարդը ազատ է, կարող է նաև այդ շռայլությունը իրեն թույլ տալ, բայց շատ արագ փոշմանի տհաճություն կունենա։ Հոլանդացիներից մեկը, Բարուխ Սպինոզան, ասում է, ձուկը ջրում է ազատ թռչուն օդում, ինչու է այդպես։ Պարզում է, որովհետև ձուկը հարմարեցված է ջրի պայմաններին, թռչունը օդի պայմաններին, և տեղերի փոփոխության պարագայում նրանց կարողությունները էապես կսահմանափակվեն։ Գերմանացի մեկ այլ մտածող օրինակ է բերում, ասում է, պատկերացրեք, երկու հոգի անտառում մոլորվել են, երկուսն էլ ուզում են անտառից որքան հնարավոր է շուտ դուրս գալ, մեկը գնում է այն ուղությամբ, ինչ ուղությամբ քամին կամ խելքներ փչում, մյուսն ունի քարտեզ, կողմնացույց, և իր գործողությունները համապատասխանեցնում է քարտեզի ու կողմնացույցի ցուցմունքներին։ Ով ավելի գրագետ կարող է լուծել իր առջև դրված խնդիրը։ Բնականաբար երկրորդը, ով իր գործողությունները համապատասխանեցնում է օբյեկտիվ իրականությանը և նրան համապատասխան գործելակերպ է դրսևորում։ Ազատության ընկալումների շարքը կարելի է շարունակել, բայց այսքանն էլ բավական է, որպեսզի փիլիսոփայության պլուրալիստական լինելու հանգամանքը գոնե առաջին մոտեցմամբ հասկանալի լինի։ Նմանատիպ որակներ փիլիսոփայությունը դրսևորում է նաև ճշմարտության, արդարության և բազմաթիվ այլ կատեգորիաների մեկնաբանության կապակցությամբ։ Իհարկե դեռ առիթ կլինի նաև պատասխանելու այն հարցադրմանը, թե եղած տարբերակներից ո՞րն է առավել արժանահավատը, ո՞րն է առավել նախընտրելին, բայց ճշմարտության խնդրի կապակցությամբ այդ հարցին մենք կանադառնալու հնարավորություն կունենանք։ Փիլիսոփայությունն ունի նաև ընդգծված աշխարհայացքային մեթոդաբանական ուղղվածություն, ինչը հիմք է տալիս որոշ մտածողների փիլիսոփայությունը դասել աշխարհայացքի ձևերի շարքում։ Փիլիսոփայությունը ունի վերլուծական ուղղվածություն, այսինքն երևույթների խորքային պատճառները էական կապերը վերհանելու միտում, և ահա այդ որակները դրսևորվում են նաև սեփական առարկայական տիրույթի ու գործառույթների սահմանումներում։ Փիլիսոփայության տարածված սահմանումներից երեքը դիտարկենք։ Սահմանում առաջին.
Փիլիսոփայությունը գիտելիքների համակարգ է հավերժական պրոբլեմների մասին։ Երկրորդ սահմանումը հնչում է այսպես. Փիլիսոփայությունը գիտելիքների համակարգ է աշխարհում մարդու տեղի եւ դերի, մարդ աշխարհ փոխհարաբերությունների առավել ընդհանուր եւ հիմնարար օրինաչափությունների մասին։ Առաջին սահմանման մեջ ընդգծվում է փիլիսոփայական գիտելիքի հավերժական բնույթը։ Ինչու հավերժական պրոբլեմներ, արդյոք դրանք լուծումներ չունեն։ Առաջին հայացքից թվացող այս տպավորությունը ճիշտ չէ։ Փիլիսոփայական պրոբլեմները ունեն լուծումներ, այն էլ, ինչպես քիչ առաջ նկատեցինք, մեկից ավելի։ Այդ դեպքում ինչու են պրոբլեմները փիլիսոփայության կողմից հետազոտվող կոչվում հավերժական։ Դրանք հավերժական են կոչվում, որովհետև այդ պրոբլեմները իրենց արդիականությունը, ակտուալությունը չեն կորցնում ցանկացած սերնդի եւ ցանկացած ժամանակահատվածի համար։ Նման հավերժական պրոբլեմների շարքն են դասվում այնպիսի հարցադրումներ, ինչպիսիք են. ի՞նչ է երջանկությունը, ո՞րն է կյանքի իմաստը, ո՞րն է արդարության չափանիշը։ Հնարավոր չէ պատկերացնել մի սերունդ, որը նախորդների բանաձևումներն ուսումնասիրելով, դրանք յուրացնելով սեփական որոնները չի իրականացնի այս հարցադրումների ճանապարհին։ Երջանկության տարբեր ընկալումներ էլ եղել են եւ կան։ Ոմանց համար երջանկությունը անհատական հաճույքներ վայելելու մեջ է։ Այդպես մտածում էին հեդոնիստական գծի ներկայացուցիչները բարոյագիտության եւ փիլիսոփայության մեջ։ Մյուսների համար երջանկությունը հայրենիքին ծառայելու, հասարակության մյուս անդամների համար բարի դրական գործեր իրականացնելու մեջ է։ Այդպիսին են ալտրուիզմ կոչվող փիլիսոփայական բարոյագիտական ուսմունքի ներկայացուցիչների բանաձևումները։ Կրոնափիլիսոփայության ներկայացուցիչների համար երջանկությունը աստծուն ծառայելու, աստվածային մտահղացմանը ծառայելու եւ աստծուն նմանվելու մեջ է։ Նորագույն փիլիսոփայության շրջանակներում, մասնարարպես պոստմոդեռնիստական փիլիսոփայական դպրոցները նկատի ունեմ, արձանագրվում են նաև նիհիլիստական, մերժողական տրամադրություններ երջանկության նախկին մեկնաբանությունների կապակցությամբ։ Օրինակ Շոպենհաուերը գտնում է, որ երջանկություն հասկացությունը դատարկ, փուչ, անիմաստ հասկացություն է։ Մարդու կյանքը սկսում է ծնունդով, որն ինքնին ցավ եւ տարապանք է։ Ապրում է մարդը չարչարվելով, տարապելով եւ վերջապես մահանում է նորից տարապելով։ Եթե անգամ մի պահ վերացականորեն պատկերացնենք, որ մարդը բավարարված է եւ չունի չբավարարված պահանջմունքներ, ապա սա տախտուկ է, որը նույնպես մարդուն չի երջանկացնում։ Այս նիհիլիստական մեկնաբանությունները մերժող նոր փիլիսոփայական բանաձևումներ էլ կան արդեն 21-րդ դարի մտածողների մոտ։ Ֆրանսիացի ժամանակակից մտածողներից մեկը, հետևելով Շոպենին, նրա պրելյուդների անալոգիայով երջանկության 24 բանաձևումներ է առաջարկում, նկատելով, որ երջանկությունը մեր շրջապատում է, պետք է տեսնել եւ հասկանալ, գնահատել այն։ Օրինակ, կա լավ զրուցակից ունենալու երջանկություն, կա զբոսնելու երջանկություն, լավ գիրք ընթերցելու երջանկություն, վերջապես դասախոսություն ունկնդրելու երջանկություն եւ այլն։ Երկրորդ սահմանման մեջ, որը փիլիսոփայությունը բնութագրում է իբրև գիտելիքների համակարգ, աշխարհում մարդու տեղի եւ դերի, մարդ աշխարհ փոխհարաբերությունների առավել ընդհանուր եւ հիմնարար օրինաչափությունների մասին, ընդգծվում է փիլիսոփայական գիտելիքի մարդակենտրոն, մարդաբանական բնույթը։ Դերևս անտիկ փիլիսոփայական շատ դպրոցներ կոչվում են էվդեմոնիստական, որոնց էվդեմոնիստական են այն փիլիսոփայական դպրոցները, որոնց նպատակը մարդուն երջանկության հասցնելն է։ Եվ երրորդ սահմանումը, որ մասնագիտական գրականության մեջ հաճախ է հանդիպում, հետևյալն է. փիլիսոփայությունը գիտելիքների համակարգ է բնության, հասարակության և հոգևորի զարգացման առավել ընդհանուր և էական օրինաչափությունների մասին։ Երրորդ սահմանման մեջ էլ ընդգծվում է փիլիսոփայական գիտելիքի ունիվերսալ բնույթը, ինչի մասին մենք արդեն առիթ ունեցանք խոսելու։ Սակայն այստեղ կա մի հասկացություն, որը նորովի մեկնաբանման կարիք ունի, օրինաչափության մասին է խոսքը։ Անշուշտ օրինաչափություն ասելով իրավաբանները առաջին հերթին կհասկանան իրավական նորմեր, որն ընդունում է օրենսդիր մարմինը, իրականացնում է կառավարությունը, որի նկատմամբ վերահսկում է դատական կամ արդարադատության համակարգը։ Բանասերները կհասկանան քերականական նորմեր, բառակազմական սկզբունքներ, շարահուսական կանոններ, քիմիկները գուցե
քիմիական օրինաչափություններ, կենսաբանության կամ գենետիկայի ներկայացուները գուցե այս պահին մեկնաբանեցին Մենդելի օրենքները եւ այդպես շարունակ։ Սակայն փիլիսոփայությունը որպես ունիվերսալ գիտելիքի ոլորտ պիտի առաջարկի այնպիսի սահմանում, կոչված է առաջարկելու այնպիսի սահմանում, որի տակ մեկնաբանելի կլինեն մասնավոր գիտությունների մեկնաբանությունները։ Ահավասիկ, օրինաչափություն փիլիսոփայական կատեգորիայի տակ հասկանում են շրջապատող իրականության առարկաների եւ երևույթների անհրաժեշտ էական կայուն եւ կրկնվող կապերն ու հարաբերությունները, անհրաժեշտ էական կայուն եւ կրկնվող կապերն ու հարաբերությունները։ Եթե որևէ մեկին հաջողվել է հայտնաբերել երևույթների միջև մի կապ, որը անհրաժեշտ է, այսինքն անխուսափելի է, էական է տվյալ տիրույթի մեկնաբանության առումով, կայուն է եւ կրկնվող տարածաժամանակային իմաստներով, հետեւաբար կարող ենք խոսել օրինաչափության մասին։ Ահա մասնավոր մի դեպք՝ Նյուտոնի բոլորին հայտնի ծանրության ուժի մասին օրենք, երկրորդ օրենք, որի համաձայն երկրի գravitացիոն դաշտում գտնվող ֆիզիկական մարմինների վրա երկրի ձգողականությունը ազդում է մարմնի զանգված անգամ արագացման հավասար ուժով։ Մինչ Նյուտոնի կողմից այս օրենքի բացահայտումը, հայտնագործումը, օրենքը գործում էր, արդեն 300 տարուց ավել է մոտարապես Նյուտոնը մեզ հետ չէ, բայց օրենքը շարունակում է գործել։ Եվ քանի դեռ երկիր կոչվող տիեզերական մարմինը ու նրա վրա եղած ֆիզիկական մարմինները գոյություն կունենան, օրենքը կգործի։ Օրինաչափությունները միմյանցից տարբերվում են իրենց գործառնության տիրույթով։ Այդ առումով դրանք կարելի է 3 խմբի բաժանել. մասնավոր կամ մասնավոր գիտական օրինաչափություններ, ընդհանուր եւ համընդհանուր օրինաչափություններ։ Մասնավոր գիտական օրինաչափություններ են այն օրենքները, որոնք իրականության այս կամ այն ոլորտին են նյութագրական։ Օրինակ, Նյուտոնի երկրորդ օրենքը չի գործում լուսնի եւ երկրի հարաբերությունները պարզելու առումով։ Նյուտոնի երկրորդ օրենքը հնարավոր չէ կիրառել տնտեսական խնդիրների վերլուծության կապակցությամբ, քաղաքական պրոցեսները բացատրելու առումով։ Սա մասնավոր գիտական օրենք է։ Բայց կան օրենքներ, որոնք ընդհանուր են, գործում են մի շարք ոլորտներում։ Այդ իմաստով Նյուտոնի երկրորդ օրենքի համատությամբ տիեզերական ձգողության մասին օրենքը ավելի լայն կիրառության դաշտ է ենթադրում, որտեղ մարմինների զանգվածների արտադրյալը բաժանում ենք հեռավորության քառակուսում։ Եվ վերջապես կան օրինաչափություններ, որոնք ունեն համընդհանուր բնույթ, այսինքն տարածվում են ինչպես անորգանական, այնպես էլ օրգանական բնության, ինչպես հասարակական, այնպես էլ զուտ հոգևոր երևույթների նկատմամբ։ Այդպիսի օրինաչափություններ այլ կերպ կոչվում են նաև փիլիսոփայական, քանզի հենց փիլիսոփայությունն է զբաղվում նման օրինաչափությունների հետազոտմամբ, դրանց վերահանմամբ եւ մեկնաբանությամբ։ Նմանատիպ օրինաչափության մի օրինակ՝ Գեորգ Հեգելը հետաքրքիր ուսմունք ունի զարգացման առանձնահատկությունների վերաբերյալ, կոչվում է դիալեկտիկա։ Հեգելյան ուսմունքը կառուցված է 3 հարցադրումների եւ դրանց ի պատասխան ներկայացվող 3 օրինաչափությունների սխեմայով։ Հարցադրումներից մեկը հետեւյալն է, թե ինչպես է տեղի ունենում զարգացման մեխանիզմը, ինչպես են որակական փոփոխությունները կատարվում։ Այդ հարցին ի պատասխան Հեգելն առաջարկում է մի օրինաչափություն, որը բանաձևում է հետեւյալ կերպ. քանակական աստիճանական փոփոխությունների անցումը թռիչքաձև որակական փոփոխությունների։ Ըստ այս օրինաչափության, յուրաքանչյուր համակարգի պարագայում որակական փոփոխությունները հիմնվում են աստիճանական քանակական փոփոխությունների վրա։ Քանակական փոփոխությունները հանգեցնում են չափի կատեգորիայի, այսինքն որակի եւ քանակի ներդաշնակության խախտման, որից հետո կատարվում է թռիչքաձև որակական փոփոխություն։ Այս օրինաչափությունը գործում է ինչպես անորգանական, այնպես էլ օրգանական եւ հասարակական միջավայրերում։ Օրինակ, մինուս 40 աստիճանում սառույցը որակական առումով պինդ մարմին է։ Եթե փոփոխենք նրա քանակական բնութագիրը, ջերմությունը ավելացնենք, դարձնենք մինուս 30, մինուս 20, մինուս 10 աստիճան, միևնույն է, սառույցի մեջ որակական փոփոխություններ չեն կարձանագրի, սառույցը կմնա իբրև պինդ նյութ։ Բայց երբ հասնում ենք 0 աստիճանի, շատ արագ տեղի ունենում որակական փոփոխություն եւ սառույցը վերածվում է ջրի։ Հիմա ջուրը սկսենք տակացնել պլյուս 10, պլյուս 20, պլյուս 50, 60 աստիճան, ջուրը շարունակում է մնալ հեղուկ վիճակում, բայց եթե ծովի մակերևույթի վրա է այդ փորձը իրականացվում, ապա 100 աստիճանի հասնելու դեպքում ջուրը կտրուկ վերածվում է գոլորշու, սկսում է եռալու գործընթաց։ Նմանատիպ փոփոխություններ
կարող ենք նկատել նաև հասարակական գործընթացներում։ Եթե մեկ հոգի բողոքում է օրվա իշխանություններից, այդ մեկ դեպքը դեռևս բավարար չէ, որպեսզի քաղաքական լուրջ փոփոխություններ կատարվեն հասարակության մեջ։ Բայց որակական փոփոխությունների այլ ճանապար չկա, քան այդ աստիճանական մեկ գումարած մեկի բանաձևով առաջնորդվելը։ Երբ կհասնի մի կրիտիկական զանգվածի բողոքողների թիվը, կտրուկ որակական փոփոխություն կկատարվի, ինչպես օրինակ 18 թվականին Հայաստանում ականատես եղանք։ Օտար լեզու սովորելու պարագայում, որպեսի մարդը որակական մինոր աստիճան արձանագրի օտար լեզվի իմացության պարագայում, այլ տարբերակ չկա, քան աստիճանական 1 բար, 2 բար, 3, 4, 5 բար սովորելու ճանապարհն է։ Նմանատիպ իրողություններ կնկատենք նաև հոգեբանական երևույթների պարագայում։ Աստիճանական փոփոխությունները կարող են բերել նաև թռիչքաձև տրամագծորեն հակառակ որակական փոփոխությունների։ Հայկական ժողովրդական իմաստության զինանոցում մի հետաքրքիր ասացված կա. Շատ մի ատիր սիրել կա, շատ մի սիրիր ատել կա։ Համանման մի օրինակ կենցաղային առօրյայից։ Հանդիպեցին ընկերները և նրանցից մեկը մյուսին կոմպլիմենտով դիմավորեց։ Հաճելի էր հաճույքախոսությունը, ժպտաց ընկերը շնորհակալություն հայտնեց։ 10 վայրկյան անց հնչեց երկրորդ հաճույքախոսությունը, եւս 10 վայրկյան անց երրորդը։ Հաճելի մթնոլորտը ավելի խորացավ, բայց երբ արդեն 10-րդ հաճույքախոսությունն էր անընդմեջ հնչում, որոշակի տարակուսանքի տեղի տվեց։ Եթե արդեն 15-րդ հաճույքախոսությունը կլինի, սա կարող է նաեւ տհաճության տրամադրություններ ստեղծել։ Ունիվերսալ նմանատիպ օրինաչափություններ մենք մեր պարապմունքների ընթացքում դեռ կուսումնասիրենք։ Երբ արդեն որոշակի եւ բավարար պատկերացում ունենք փիլիսոփայության առարկայական տիրույթի, փիլիսոփայական գիտելիքի առանձնահատկությունների մասին, թերևս ժամանակն է խոսել նաեւ փիլիսոփայության գործառույթների մասին։ Դավիթ Անհախտը խորհուրդ է տալիս, որևէ երևույթ ուսումնասիրելիս պարզել, ինչ է այն, գոյություն ունի թե չունի, ինչպիսի ինչ է եւ վերջապես ինչի համար է։ Ինչի համար է փիլիսոփայությունը։ Որն է փիլիսոփայության գործառույթը հոգեոր մշակույթի համակարգում։ Առանձնացնենք այդ գործառույթների շարքում 7 բանաձևումներ։ Փիլիսոփայության հիմնական գործառույթներից առաջինը իմացաբանական, ճանաչողական գործառույթն է։ Ապա աշխարհայացքային, մեթոդաբանական, գաղափարական կամ գաղափարախոսական, հետո նաև քննադատական արժեքավորման համակարգող և կարգավորիչ գործառույթները։ Բնականաբար փիլիսոփայությունը որոշակի տեսանկյունից այն է առավել խորքային կապերը, օրինաչափությունները բացահայտելու իմաստով մեկնաբանում է, բացատրում և թույլ է տալիս նաև կանխատեսել շրջապատում տեղի ունեցող գործընթացները։ Սակայն ճանաչողական գործընթացը ինքնանպատակ լինել չէր կարող և ձևավորում է որոշակի պատկերացում, հետեաբար նաև որոշակի դիրքորոշում շրջապատող երևույթների նկատմամբ։ Աշխարհայացքը կարելի է մեկնաբանել, սահմանել իբրև շրջապատող երևույթների վերաբերյալ սուբյեկտի պատկերացումների, դիրքորոշումների մի համակարգ, որը էական դերակատարություն ունի մարդ, աշխարհ, մարդ միջավայր փոխհարաբերությունների կարգավորման իմաստով։ Առաջին աշխարհայացքի տարբեր դասակարգումներ կարելի է առաջարկել, բայց տվյալ դեպքում առանձնացնենք աշխարհայացքի առօրյական և տեսական տիպերը։ Առօրյական աշխարհայացքը և իմացությունը պայմանավորված է կենսաապահովման նվազագույն պահանջներով։ Առօրյական աշխարհայացքին բնորոշ է նկարագրողականությունը, մակերեսայնությունը, նաև հայեցողականությունը։ Տեսական իմացությանը և աշխարհայացքին բնորոշ են վերլուծականությունը, երևույթների էության, պատճառական պայմանավորվածության վերհանման միտումը։ Տեսական աշխարհայացքի պատմականորեն առաջին տիպ համարվում է առասպելաբանական աշխարհայացքը, աշխարհընկալումը, որին բնութագրական է իրականի և երևակայականի, բնականի և գերբնականի, հավատի և բանականության, տրամաբանականի և հուզականի միահյուսվածությունը։ Միֆոլոգիան ամրագրում էր տվյալ հասարակության մեջ ընդունված արժեքային համակարգը, վարքի խրախուսելի և արգահատելի ձևերը։ Ժամանակի ընթացքում առասպելաբանության աշխարհայացքային հարցադրումների բազմազանությունը ժառանգեցին կրոնը և փիլիսոփայությունը։ Կրոնը ապավինում է երևակայական, գերբնական, այն կողմնային երևույթների մասին միստիկ պատկերացումներին, հույսի, հավատի, սիրո զգացմունքներին։ Կրոնը չի պահանջում սեփական դրույթների տրամաբանական ապացուցման անհրաժեշտություն
Եվ վերջո կրոնական ճշմարտությունները վեր են դասվում, հավատի ճշմարտությունները վեր են դասվում բանականության ճշմարտություններից։ Փիլիսոփայական աշխարհընկալման հիմքը կազմում են բանականությունը եւ տրահամբանական մտածողությունը։ Իրատեսական դիտարկումները, տրահամբանական վերլուծություններն ու եզրահանգումները, հիմնավորումները ժամանակի ընթացքում սկսեցին դուրս մղել ֆանտաստիկ սյուժեները, կերպարները դրանց համար տեղ թողնելով գեղարվեստական ստեղծագործության ոլորտներում։ Անկամ այն դեպքում, երբ գործ ենք ունենում իրացիոնալիստական փիլիսոփայական համակարգերի հետ, միևնույն է իրացիոնալիստական եզրահանգումների հիմնավորման կապակցությամբ գործիքակազմը նույնպես ունի տրահամբանական, բանական, ռացիոնալ բնույթ։ Արդեն 17-19-րդ դարերում բուրըն կերպով փիլիսոփայությունից սկսեցին առանձնանալ մասնավոր գիտությունները։ Բնագիտությունը իր կենսաբանական, քիմիական, ֆիզիկական ոլորտներով, հասարակագիտությունը, հումանիտար գիտելիքի ոլորտը իր տիրույթներով, եւ բնական է, որ յուրաքանչյուր մասնավոր գիտություն իր հետ բերում է նոր աշխարհայացքային համակարգերի ձևավորում։ Տարիներ առաջ երեք ընկերներով Աբովյան փողոցով դեպի հրապարակ էինք քայլում, երբ մեր առջևով անցավ ցուցարարների մի խումբ։ Առաջինը մեր բժիշկ ընկերը արձագանքեց, նկատելով, որ ստրեսային այդ վիճակները, ապրումները կարող են նաև ֆսիխոսոմատիկ երևույթների, մարմնական երևույթների, հիվանդությունների հանգեցնել, նկատի ունենալով սիրտանոթային համակարգի, նյարդային համակարգի հետ կապված խնդիրները։ Մտորում էինք բժիշկ ընկերոջ դատողությունների շուրջ, հանկարծ միտքը շարունակեց մեր ճարտարապետ բարեկամը։ Նկատելով, թե օպերայի հրապարակում 500 000 ցուցարարների հավաքվելու մասին դրույթները մեղմ ասած այնքան էլ չեն համապատասխանում իրականությանը, քանզի օպերայի հրապարակը ունի 7000 քառակուսի մետր մակերես, իսկ խիտ հավաքվելու դեպքում 1 մետր քառակուսի վրա 4 մարդ կարող է կանգնել։ 4 անգամ 7000, 28000 մարդ կարող է այնտեղ տեղավորվել, լավագույն դեպքում 30000։ Ակամա ժպտացի նկատելով, թե մեկ վարկյանի տարբերությամբ նույն երևույթի կապակցությամբ երկու տարբեր մասնագետներ, բժիշկ եւ ճարտարապետներ ինչ մեկնաբանություններ առաջարկեցին։ Այդպես է, մասնավոր գիտություններից յուրաքանչյուրը բերում է աշխարհընկալման եւ աշխարհայացքի ձևավորման իր առանձնահատկությունները։ Բնականաբար փիլիսոփայական յուրաքանչյուր ուսմունք, համակարգ, ուղղություն ձևավորում է որոշակի աշխարհայացքային դիրքորոշումներ ու մեկնաբանություններ շրջապատող երևույթների նկատմամբ։ Եթե ուսանողները ուսումնասիրեն Մարքսի փիլիսոփայությունը, Անրի Բերգսոնի կամ Կոնվիլ Լոյդ Մորգանի աշխատությունները, նրանց մոտ կարող է ձևավորվել հեղափոխական աշխարհայացք, իրականությունը փոխելու հեղափոխական տրամադրություններ։ Եթե ուսումնասիրեն Պիտեր Սաունդերսի կամ անգլիացի Հերբերտ Սպենսերի աշխատությունները, ցանոթանան դրանց ուսմունքներին, ապա կամա թե ակամա ձևավորվել են որոշակի ռեֆորմիստական տրամադրություններ։ Փիլիսոփայությունը օգնում է ընդհանրացնել եւ առավել լայն կոնտեքստում դիտարկել նաեւ առօրյայից մեզ հայտնի իրողություններն ու դրվագները։ Պատկերացնենք Աստված մի արածե, որը մեկը հարազատի կորուստ է ունեցել։ Տրամադրությունները անկումնային են, ողբերգական են, բայց փոխվում է մարդու դիրքորոշումը երևույթի իրադարձության նկատմամբ, երբ նրան օգնում են խնդիրը ավելի լայն համատեքստում դիտարկելու։ Այն հաշվի առնելու այն, որ բնության օրինաչափության հետ գործ ունենք, չկա որևէ մեկը, որ կհպարտանա, թե այդ ճանապարհով երբևէ չի անցնելու։ Թումանյանից լավ որևէ մեկը չի բանաձևել, թե մահը մերն է, մենք մահինը, մարդու գործն է միշտան մահ, իսկ հանգուցյալի կյանքն անիմաստ չի անցել, բովանդակալից է եղել։ Մեծ հեղինակություն եւ հոգեոր ժառանգություն է թողել իր հարազատներին։ Այս դեպքում բնականաբար որոշակիորեն մխիթարվում, սփոփվում է ողբերգություն ապրող մարդու հոգին։ Փիլիսոփայության մյուս կարևոր գործառույթը մեթոդաբանական գործառույթն է։ Մեթոդ ասելով հույները նկատի ունեին ուղղորդված ճանապարհ։ Բառի բացատրությունն էլ այդպեսին է։ Մեթոդոս նշանակում է նպատակին հասցնող ճանապարհ։ Ընդգծելով մեթոդի խնայողական եւ արդյունավետ լինելու հանգամանքը, հին հույները նկատում էին, թե անգամ կաղ մարդը, ով վազում է ճանապարհով, առաջ է անցնում նրանից, ով քայլում է առանց ճանապարհի։ Ընդ որում, որքան ավելի շատ են առանց ճանապարհի վազողի ջանքերն ու ջիքերը, այնքան ավելի շատ են նրա թափառումներն եւ իզուր վատնված էներգիան։
Մենք դեռ առիթ կունենանք հանգամանալից խոսելու մեթոդ հասկացության մասին, մասնարարպես դիտարկելու գիտական իմաստության մեթոդներն ու դրանց առանձնահատկությունները, բայց այս կապակցությամբ վերլուծենք մի սահմանում. Մեթոդը գործողությունների որոշակի համակարգ է, որին բնորոշ են դետերմինավորվածությունը, նպատակաուղղվածությունը, արդյունավետությունը, խնայողականությունը, հուսալիությունը, ինչպես նաև պարզությունն ու մատչելիությունը։ Դետերմինավորվածություն ասելով նկատի ունենք մեթոդի պայմանավորվածությունը որոշակի օրինաչափությամբ։ Պարզվում է ամեն մի մեթոդի հիմքում ընկած է որոշակի օրինաչափության կամ օրենքների իմացությունն ու գործնեության ընթացքում դրանց հաշվի առնելը։ Մեթոդական մոտեցում ցուցաբերել որևէ երևույթի նկատմամբ նշանակում է մշակել և իրականացնել որոշակի կարգավորված գործնեություն, որը հիմնված է երևույթի զարգացման ներքին օրինաչափությունների, դրա լինելիության, սկզբունքների իմացության վրա և համապատասխանեցված է դրանց։ Շատերն են համոզվել, որ երևույթը վերլուծելիս կարողանում ենք խորամուխ լինել դրա էության մեջ, մի քանի քայլ առաջ գնալ դրա գաղտնիքները բացահայտելու առումով։ Կարելի է վերլուծել մարդու խոսքը, մթնոլորտային երևույթը, տնտեսական գործընթացները, քաղաքական գործընթացներն ու հարաբերությունները, հոգևոր, հոգեբանական երևույթները։ Եվ չկա մի ոլորտ, որտեղ վերլուծությունը որպես ճանաչողական հնար արդյունավետություն չերաշխավորի։ Վերլուծել նշանակում է երևույթը մտովի բաժանել մասերի, ուսումնասիրել այդ մասերն առանձին-առանձին։ Իհարկե, հետո դրան հաջորդում է համադրությունը, երբ առանձին տպավորությունները համադրում, միավորում ենք մեկ ամբողջական պատկերացման շրջանակներում։ Բայց կարող է հարց առաջանալ, ինչպես է, որ վերլուծություն կոչվող ճանաչողական մեթոդը ունի ունիվերսալ բնույթ։ Ճանաչողության ինչ առարկայի նկատմամբ էլ այն կիրառենք, խոստանում է որոշակի խնայողականություն և արդյունավետություն։ Բանն այն է, որ վերլուծություն կոչվող մեթոդի հիմքում, գիտակցում ենք դա թե ոչ, ընկած է իրականության համընդհանուր հատկություններից, օրինաչափություններից մեկը, որ մասնագետներն անվանում են կառուցվածքայնություն և համակարգայնություն։ Նմանատիպ օրինաչափությունների վերաբերյալ մեր հաջորդ դասախոսությունների ընթացքում դեռ առիթներ ունենալու ենք վերլուծություններ անելու։ Փիլիսոփայական վերլուծությունների տիրույթում են գտնվում մասնավոր գիտությունների համար այնպիսի հիմնարար և առանցքային հասկացությունների մեկնաբանությունը, ինչպիսիք են արդարությունը, ազատությունը, ճշմարտության և դրա չափանիշների հիմնահարցը, զարգացման և դրա չափանիշների հիմնախնդիրները և այլն։ Փիլիսոփայությունը իրականացնում է նաև գաղափարական կամ գաղափարախոսական գործառույթ։ Նկատենք մի հետաքրքիր իրողություն։ Ընդունված չէ ազգային երանգավորումներով ներկայացնել մասնավոր գիտությունները, ինչպես օրինակ գերմանական մաթեմատիկա, ռուսական կենսաքիմիա կամ անգլիական երկրաչափություն։ Բայց շատ բնութագրական է և բնական, երբ փիլիսոփայական դպրոցների և ուղղությունների մասին խոսելիս օգտագործում ենք ազգային բնութագրիչներ՝ գերմանական փիլիսոփայություն, հայկական, հունական փիլիսոփայություն, չինական փիլիսոփայություն և այլն։ Այդպես է, քանզի փիլիսոփայությունը կազմում է տվյալ հանրության ազգի ինքնագիտակցության համակարգաստեղծ առանցքը։ Որպեսզի ավելի լավ պատկերացնենք փիլիսոփայության գաղափարախոսական գործառույթները հասարակության հոգևոր կյանքում, վերջինս ներկայացնենք սխեմատիկ տարբերակով։ Բուրգի տեսքով ներկայացնելու պարագայում հիմքը կազմում է հասարակական հոգեբանությունը, որը մշտապես առկա է։ Հասարակական հոգեբանության վրա ձևավորվում է հասարակական գիտակցության շերտը, իսկ ահա հասարակական գաղափարախոսությունը կազմում է հասարակության հոգևոր կյանքի վերին հատվածը։ Հասարակական հոգեբանության գերակայության պարագայում կամ այդ մակարդակում երևույթները ընկալվում են էմոցիոնալ և նույնքան հուզական արձագանքների են արժանանում։ Իմ և ավակ սերնդակիցների հիշողության մեջ թարմ են 1988 թվականի ազգային ազատագրական զարթոնքի առաջին ամիսները, երբ հրապարակում հավաքվում էինք և միաբերան բացականչում, միացում, անկախություն, անգամ կային առաջին հայացքից միամիտ, այսօրվա տեսանկյունից արդեն միամիտ ձևակերպումներ ու կարգախոսներ, ինչպես օրինակ Լենին, Պարտիա, Գարբաչով, Ստալին, Բերիա, Լիգաչով և նմանատիպ այլ բանաձևումներ։ Լինում էին նաև ավելի ծայրահեղ
քայլեր եւ պահանջի դրսեւորման ձևեր։ Ոմանք էլ դիմում էին Հացադուլի։ Հացադուլին նստեցին նաեւ Մոսկվայի հյուրանոցում Վիկտոր Համբարձումյանը, Սոս Սարգսյանը, դասադուլ էին կանում, գործադուլ էին հայտարարում, բայց երբ հասարակական գիտակցությունը հասունացավ այնքան, որ հասկացանք Ղարաբաղ բղավելով, հացադուլ անելով, գործադուլ կամ դասադուլ անելով խնդիրը չի լուծվում, հասարակական հոգեբանության հենքի վրա ձևավորվեց ու հասունացավ հասարակական գիտակցության շերտը։ Ձևավորվեցին կամավոր երկրապահ կազմակերպություններ, խմբեր, ազատամարտիկների ջոկատներ, տնտեսական փոխօգնության ծրագրեր սկսեցին մշակվել եւ իրականացվել եւ հաջողվեց Ղարաբաղը ազատագրել։ Ցավոք սրտի ունեցան 20 թվականին նաև կորուստներ, բայց քանի դեռ գաղափարը, քանի դեռ ցանկությունը անթեղված է, կարծում եմ դեռ հնարավորություն կունենանք խնդիրը իրավիճակը շտկելու։ Այդուհանդերձ օրակարգային էին դարձել նաև հարցադրումները. Ղարաբաղը պետք է միավորվի Հայաստանին, թե պետք է անկախ պետության ճանապարհով գնա։ Նույնքերպ նաև Ջավախքը, այն պետք է դառնա հայ-վրացական հարաբերություններում սառնության հիմք, թե պետք է դառնա հայ-վրացական հարաբերությունները ջերմացնելու փոխօգնության, տնտեսական համագործակցության, քաղաքական իմաստով այդ երկու երկրները մերձեցնող ծրագրեր իրականացնելու մի տարածք, ինչպես օրինակ ժամանակին Էլզաս-Լոթարինգիայի նահանգը, որը տարիներ շարունակ կռվախնձոր էր Գերմանիայի եւ Ֆրանսիայի համար, ի վերջո դարձավ այդ երկու պետությունների մերձեցման, հետագայում նաեւ Եվրոմիության ձևավորման համար հետաքրքիր մի իրողություն։ Այս հարցադրումները արդեն բերում են գաղափարախոսական խնդիրների։ Սահմանեն գաղափարախոսություն հասկացությունը։ Գաղափարախոսությունը սուբյեկտի շահերի քաղաքական մակարդակում արժևորման, ի վաստավորման և դրանց իրագործման ռազմավարական ուղիների ու եղանակների մասին պատկերացումների համակարգ է։ Իսկ փիլիսոփայությունը պարարտ հիմք է տալիս նման արժևորման, իմաստավորման և նաև ծրագրերի մշակման առումով։ Օրինակները բավականին շատ են։ Շատերին է ծանոթ մարքսիզմի փիլիսոփայությունը, և շատերը գիտեն, որ մարքսիզմի փիլիսոփայությունը կոմունիզմի համաշխարհային կամ կոմունիստական համաշխարհային շարժման համար բավականին պարարտ փիլիսոփայական տեսական հող է հանդիսանում։ Շատերը, իհարկե ոչ առանց հիմքի, կապ են տեսնում կյանքի փիլիսոփայության նշանավոր դեմքերից մեկի՝ Ֆրիդրիխ Նիցշեի փիլիսոփայության և 20-րդ դարում ձևավորված գերմանական նացիզմի քաղաքական հոսանքի գաղափարախոսության միջև։ Իհարկե Նիցշեն անմիջական կապ չի ունեցել գերմանական նացիզմի կուսակցության հետ։ Ապրել է 19-րդ դարում, նացիզմը իբրև քաղաքական հոսանք ձևավորվել է 20-րդ դարում, բայց Նիցշեի փիլիսոփայական մշակումներն ու ընդհանրացումները նման գաղափարախոսության հիմնավորման հիմք տվել են անշուշտ։ Ֆրիդրիխ Նիցշեն, ինչպես եւ իր ժամանակակիցներից շատերը, փորձում էր գտնել Եվրոպայի պատու ասած տնտեսական, քաղաքական, մշակութային ճգնաժամի պատճառները։ Եվ դրանք զգալի չափով տեսնում էր ռացիոնալ մտածելակերպի, գիտության եւ կրոնի մեջ։ Նիցշեն քննադատում է քրիստոնեությունը որպես գլխիվար շրջված արժեքների համակարգ։ Քանզի որպեսի ազգը զարգանա, պետք է հետևի եւ սրբացնի, հերոսացնի եւ հետևի ուժեղին, կարողին, ճարպիկին, համարցակին, հարուստին, միջդեռ քրիստոնեությունը սրբացնում է եւ իբրև էտալոն մատուցում է թույլին, մուրացկանին, ողորմության կարոտին, հաշմանդամին, սա չի կարող լինել զարգացման գաղափարախոսություն։ Քննադատում է նաև ընդ որում զվարճալի գիտության աշխատության մեջ նրա հերոսներից մեկը, որ այսինչի մտաղացման խելագար էր, ոտնձգություն է անում նաև աստու գաղափարի նկատմամբ։ Հնչեցնում է նախ հարց, կուզեք իմանալ, որտեղ է աստված, և նաև պատասխանը տալիս, աստված մեռել է, մենք սպանել ենք նրան, քանզի այլևս չենք հավատում նրան, նրան դուրս ենք անել մեր կյանքից։ Գիտությունը ևս չի կարող լինել առաջ մղող ուշ ըստ Ֆրիդրիխ Նիցշեի, քանզի մի շարք դրվագներում գիտությունը ևս մոլորություններ է շրջանառության մեջ դնում։ Նիցշեն այդ առումով քննադատում է նաև Չարլզ Դարվինի էվոլյուցիոն տեսությունը։ Եթե Դարվինը նկատում է, որ կենսաբանական պոպուլյացիաներում տիրապետող դիրքեր են ստանձնում, իշխանություն են ունենում մյուսներին, իրենց կամքը թելադրում են առավել կատարյալ առանձնյակները, ապա ըստ Նիցշեի պատմությունը հակառակն է վկայում։
պատմությունը վկայում է, որ ավելի շատ իշխանություն են ունեցել, մյուսների նկատմամբ իրենց կամքը պարտադրել են գորշ միջակությունները, օշտված անհատները, ստեղծագործ որակներ ունեցող անհատները կամ օտարվել են հասարակության կողմից, կամ ինքնաօտարվել են։ Լուծումը Ֆրիդրիխ Նիչեն գտավ երկու գաղափարների մեջ՝ գերմարթու գաղափարի և իշխելու կամքի գաղափարի մեջ։ Ընդ որում գերմարթու գաղափարը Նիչեն Գերմանիա տարավ Պարսկաստանից, զրադաշտականության սուրբ գիրքը հանդիսացող ավեստայից, որի համաձայն առաջին մարդը, որ ապրել է աշխարհում, զրվանն է, Զրատուստրան կամ Զրադաշտը։ Այս կապակցությամբ մշակույթների երկխոսության մի հետաքրքիր դրվագի ևս կարող ենք ականատես լինել։ Պարզում է, երբ արևելյան երկրներում ճգնաժամեր են և խնդիրների լուծման բանալիներ են պետք, արևելյան երկրները հաճախ հայացքն ուղղում են դեպի արևմուտք։ Արևմուտքից տարած տնտեսվարման մոդելներով, իրավական համակարգերով, քաղաքական կառավարման սխեմաներով փորձում են խնդիրներ լուծել։ Բայց պարզում է, երբ արևմտյան հասարակություններն են ճգնաժամի մեջ հայտնվում, այս դեպքում էլ արևմտյան մտածողները հայացքը դեպի արևելք են ուղղում և արևելքից տարած արժեհամակարգով փորձում խնդիրները լուծել։ Այդ առումով տիպական է, օրինակ, Հերման Հեսեի «Օլունկաշար» ստեղծագործությունը, ֆրանսիացիների Շարլ Լուի Մոնտեսկյուի «Պարսկական նամակները» և իհարկե Ֆրիդրիխ Նիչեի «Այսպես խոսեց Զրադաշտը»։ Ճգնաժամի լուծման բանալին փնտրեց և գերմարթու գաղափարի նախատիպը Նիչեն գտավ «Պարսկական մշակույթում»։ Իդեմս զրադաշտականության սուրբ գրքի ավեստայի գլխավոր հերոսի Զրվանի, Զրադաշտի կամ Զրատուստրայի, որին դեռևս 5-րդ դարում Եզնիկ Կողբացին Եղ Ծաղանդոց ստեղծագործության մեջ բավականին հանգամանալից քննադատության էր ենթարկել։ Այդուհանդերձ, ով է Գերմարթը։ Նիչեն դրան բնութագրում է որպես հեզ, համբերատար, ամոթխած, մարդասեր անձնավորություն։ Բայց Գերմարթը այդպիսին է իր նմանների հետ միջավայրում։ Երբ դուրս է գալիս և շփվում այլ ցեղերի հետ, դառնում է ագրեսոր, դառնում է արոնախում գազան։ Վերադառնալով հայրենի օջախ, վերագտնում է հոգեկան հանդարտությունը, համեստությունը, համբերատարությունը, մարդասիրության իր որակները։ Ահա, ասում է Նիչեն, այս խարտյաշ սատանան է Գերմարթուի իմիդիալը։ Ինչու սատանա, քանզի այդ վարքի մոդելները առօրյա բարոյականության մեջ չեն տեղավորվում։ Ինչու խարտյաշ արդեն ոչ թե պարսիկներին, այլ եվրոպացիներին, մասնարարպես գերմանացիներին նկատի ունի Ֆրիդրիխ Նիչե։ Նիչեի այս երկու գաղափարները, գերմարթու և իշխելու կամքի գաղափարները, հետագայում պարարտ հող հանդիսացան նացիստների գաղափարախոսության մշակման համար, քանզի եթե գերմանացիները իբրև ազգ հասկացել են զարգացման նպատակները, ուղենիշները, զարգացման ճանապարհը, ապա իրենց բարոյական կամ նաև իրավական, քաղաքական իրավունքը կարող են վերապահել մյուս ազգերին, պետություններին ու երկրներին պարտադրել սեփական կամքը։ Նմանատիպ կապ անշուշտ կարելի է նկատել նաև Թեոդոր Հերցելի մշակումների և սիոնիստական գաղափարախոսության միջև։ Այդպիսի կապ կա նաև Չարլզ Պիրսի և ամերիկյան ուտիլիտար մտածելակերպի տնտեսական քաղաքական մտածողության միջև։ Նրբությունը հասկանալու համար մի քանի օրինակներով մեկնաբանեմ։ Եթե Արիստոտելը ասում է ճշմարիտ է այն դատողությունը, ինչը համապատասխանում է իրականությանը, եթե ֆրանսիացի Ռենե Դեկարտն ասում է ճշմարիտ է այն դատողությունը, ինչի նկատմամբ կասկած չունեմ, ինչը ինձ ներկայանում է ինտուիտիվ պայծառությամբ, եթե կրոնափիլիսոփայության ներկայացներն ասում էին ճշմարիտ է այն ամենը, այն դատողությունը, որը համապատասխանում է Սուրբ Գրքի դրույթներին, կամ Ալեքսանդր Բոգդանովը հայտարարում էր, թե ճշմարիտ է այն դատողությունը, որը համապատասխանում է մեծամասնության կարծիքին, ապա Չարլզ Պիրսը ճշմարտության հետևյալ բանաձևն է առաջադրում. ճշմարիտ է այն դատողությունը, որը օգտակար է, որը նպաստում է սուբյեկտի առաջընթացին։ Այս սուբյեկտիվիստական ընկալումը ճշմարտության կամ ուտիլիտար օգտապաշտական բանաձևումը շատերի կարծիքով ընկած է այսօրվա ուտիլիտար սպառողական ապրելակերպի, այդ թվում նաև օգտապաշտական քաղաքական տնտեսական ծրագրերի հիմքում, որոնք շատ առումներով բնութագրական են Միացյալ Նահանգների հասարակությանը։ Նմանատիպ կապ կարելի է նկատել նաև ավստրո-բրիտանական նշանավոր մտածողներից մեկի Կարլ Ռայմունդ Պոպերի բաց հասարակության և նրա աշակերտ հայտնի միլիարդատեր Ջորջ Սորոսի կողմից իրականացվող ծրագրերի ու քաղաքականության միջև։
Opera հասարակությունների երկու տիպեր է առանձնացնում՝ փակ եւ բաց հասարակություններ եւ զարգացման առումով հեռանկարային է համարում բաց հասարակությունները։ Իդեպ բաց հասարակության հիմքում է իբրև համակարգաստեղծ գործոն դիտարկում է տոլերանտության, հանդուրժողականության սկզբունքը, սեփական համակարգին խորտ, նրա ծնուն չհանդիսացող արժեքների, գաղափարական համակարգերի, վարքի ձևերի ու մոդելների նկատմամբ հանդուրժողական վերաբերմունքը։ Եվ բնութագրական է, որ Ջորջ Սորոսի կողմից ձևավորված հիմնադրամներն ու կազմակերպությունները հենց այդպես էլ կոչվում են բաց հասարակության օժանդակության հիմնադրամներ եւ իրականացնում են բաց հասարակության ձևավորման այնպիսի մոդելներ, ինչպիսին նախանշել էր Կարլ Ռայմոնդ Պոպերը։ Ակնհայտ է նաև Գարեգին Նժդեհի աշխարհայացքային, փիլիսոփայական, գաղափարական, քաղաքական մտորումների եւ դրանց բանաձևումների կապը հայ ազգային ազատագրական շարժման գաղափարախոսական հենքի հետ։ Երջապես փիլիսոփայությունն իրականացնում է նաև քննադատական արժեքավորման գործառույթներ։ Բնութագրական է առաջին դասական փիլիսոփայի ճակատագիրը այդ առումով, որին Աթենքի դատարանը Սոկրատեսին նկատի ունեմ, որին Աթենքի դատարանը մահվան դատապարտեց, քանզի փիլիսոփայությունը բնորոշ է երևույթների քննադատական ընկալումը։ Այդ առումով փիլիսոփայությունը անողոք է նաև իր նկատմամբ։ Հենց փիլիսոփայական ուսմունքների շրջանակներում են ձևավորվում հարցադրումներն ու մեկնաբանությունները։ Փիլիսոփայությունն այլևս անելիք ունի, թե զարամյալ է, ինչպես նկատեցինք Վիլհելմ Վինդելբանդի մեկնաբանություններում։ Բայց այս կապակցությամբ էլ մի հետաքրքիր պատասխան գոյություն ունի, որը Դավիթ Անհախտի սահմանքի իմաստասիրության աշխատության մեջ էլ հետաքրքիր կերպով բանաձևվում է։ Դավիթ Անհախտը, անդրադառնալով ժամանակի սկեպտիկ մտածողների այն հարցադրումներին եւ մեկնաբանություններին, թե փիլիսոփայությունը սպառել է իրեն եւ այլևս անելիք չունի, ուղղակի եւ անուղղակի փաստարկներ է ներկայացնում այդ տեսակետները երկելու համար։ Նախ սահմանում է փիլիսոփայության առարկայական տիրույթը, ցույց տալով, որ այլ գիտություններ չկան, որոնք կզբաղվեն այդ հարցադրումներով, եւ երկրորդը հարց է տալիս, դա այդ եղանակը մասնագետներն անվանում են ապացուցման կամ հերքման ապագոգիկ եղանակ։ Ենթադրենք, ասում է, սկեպտիկները ճիշտ են, փիլիսոփայությունն այլևս անելիք չունի, բայց ի՞նչ են նրանք անում քննադատելու համար փիլիսոփայության աշխարհայացքային մեթոդաբանական գործառույթները։ Այլ բան չեն անում, քան գրում են փիլիսոփայական տրակտատներ, փիլիսոփայում են այն մասին, թե փիլիսոփայությունն անելիք ունի, թե ոչ, մեկ անգամ եւս ցույց տալով, որ կան հարցադրումներ, որոնք առանց փիլիսոփայության քննարկվել չեն կարող։ Այդ առումով փիլիսոփայությունը նման է առասպելական փյունիկ թռչունին։ Իր քննադատության քուրայով անցնելով փիլիսոփայությունը նորովի է ամրանում եւ նորովի է ներկայանում հանրային գիտակցության ու գիտական մտքի ոլորտներում։ Փիլիսոփայությունը վերջապես իրականացնում է նաեւ համակարգող գործառույթներ։ Այդ առումով փիլիսոփայությունը, եթե պատկերավոր մեկնաբանենք, մասնավոր գիտությունների շարքում ավանգարդն է, առաջապահ ջոկատն է, բայց նաև իրականացնում է արիերգարդի, ետնապահ ջոկատի գործառույթներ։ Ոչ միայն մասնավոր գիտություններին տալիս է խնդիրներ, եւ այլև մասնավոր գիտությունների կողմից մշակվելուց հետո դրանց պատասխանները համակարգում եւ օգնում է առավել ամբողջական պատկերացում կազմել շրջապատող իրականության մասին։ Ֆրանսիս Բեկոնը 17-րդ դարի անգլիացի այս նշանավոր մտածողը հետաքրքիր մի պատկերավոր մեկնաբանություն ունի մոլորության աղբյուրների մասին։ Դրանցից մեկը նա անվանում է անձավի կամ քարանձավի կուրքեր։ Այդ անալոգիայով մեկնաբանելիս կարելի է նկատել, որ մասնավոր գիտություններից յուրաքանչյուրը, ինչպես նախամարդը, իր քարանձավի բացվածքին է նայում աշխարհին, եւ այդ սահմանափակ տեսադաշտը փորձում ընդհանրացնել նաեւ ամբողջի նկատմամբ։ Արդյունքում, երբ ֆիզիկայի ձեռքբերումները տարածում ենք հասարակական հոգևոր երևույթների նկատմամբ, ունենում ենք ֆիզիկալիզմ։ Երբ կենսաբանության ձեռքբերումներն ենք տարածում աշխարհի նկատմամբ, ունենում ենք բիոլոգիզմ կամ կենսաբանականացում։ Հոգեբանության ձեռքբերումները բացարձականացնելու դեպքում ունենում ենք ֆսիխոլոգիզմ։ Սոցիոլոգիայի ձեռքբերումների պարագայում ունենում ենք սոցիոլոգիզմ։ Այս երևույթների մասին սոցիալ-փիլիսոփայական խնդիրների վերելուցյանը նվիրված մեր դասախոսություններին դեռ հանգամանալից կանրադառնանք։ Բայց այդ մասնավոր գիտությունների մեկնաբանությունները համակարգելու, ամբողջացնելու պատիվն ու պատասխանատվությունը նորից մնում է փիլիսոփայությանը։ Այս դասախոսությունն ուզում եմ ամփոփել
5-6-րդ դարերի նշանավոր հայ փիլիսոփա Դավիթ Անհախտի հետաքրքիր մի դիտարկմամբ։ Նա ասում է, ովքեր մեկ անգամ փիլիսոփայական խոսք են տնչում եւ պատեղ առիթ են ունենում լոկ մատի ծայրով ճաշակել դրա քաղցրությունը, երկրավոր հոգսերին մնակ բարյավ ասելով ողջախող մի մոլությամբ անձնատուր են լինում նրան։ Դավիթ Անհախտի այս խոսքերը չպետք է տպավորություն ստեղծեն, թե փիլիսոփայությունը հետազոտողին հեռացնում է առօրյա իրական խնդիրներից։ Մեր պարապմունքների ընթացքում կհամոզվենք հակառակում։ Փիլիսոփայությունը տեսական գիտելիքի ոլորտ լինելով հանդերձ, հայտնի գիտելիքի ոլորտների մեջ թերևս ամենապրակտիկ ուղղվածություն ունեցողներից մեկն է։ Նա օգնում է հետաքրքիր բանաձևումներ առաջարկել առօրյա խնդիրներին, առաջարկել լուծումներ և օգնում է նաև լուծումների մեջ ընտրել առավել արդյունավետն ու արժեքավորը։ Մեր հետագա դասախոսությունների ընթացքում մենք հաջորդաբար կանրադառնանք գոյաբանական խնդիրների փիլիսոփայական իմաստավորումներին, հոգեկանի և իմացության գործընթացի առանձնահատկություններին, մեթոդաբանական խնդիրների փիլիսոփայական արժևորումներին և իհարկե սոցիալական երևույթների փիլիսոփայական բնութագրումներին ու մեթոդաբանական վերլուծություններին։